Չխմեցի քո դրած սուրճը, բայց պատրաստ էի անձամբ պատրաստել քեզ համար։ Դու եզակի էիր, կամ որ չեմ սխալվի ասել միակը, ում չկարողացա իմը դարձնել, այլ ես դարձա քոնը։ Գայլերին բնորոշ համառությունը դեր, որ ինձ ստիպեց սուսպ ու լուռ հեռանալ, կրկին շագանակագույն խոշոր բիբերդ տեսնելու հույսով, հեռանալ լուռ, որովհետև ասելիք չունեի։ Ու ասում են ամեն մարդ մեր կյանքում իր միսիան ունի ու յուրաքանչյուրից մենք մի բան սովորում ենք։ Քո միսիան այդպես էլ չհասկացա, բայց սովորեցի ավելին, քան պատկերացնում էի։ Սովորեցի չհամեմատել մարդկանց։ Դե ամեն ինչ պարզ էր։ Համեմատելու կարիք չկար, երբ հավասարման մի կողմում դու էիր։ Մի բացարձակ արժեք ու անվերջ անհայտներ։ Սովորեցի կարոտել, բայց այդ կարոտը տարբերվեց բոլորային կարոտներից։ Երևի լավ եմ սովորել կարոտելը։ Սովորեցի խոսելիս նախապես ընտրել բառերը։ Սովորեցի չծանրաբեռնել մարդկանց իմ ներկայությամբ։ Պարզապես սովորեցի ապրել։ Ապրել առանց քեզ։ Ապրել քեզանով, ուղղակի ապրել։ Ու վերջում սովորեցի չշտապել։ Երևի լավագույն բանը, որ սովորեցի, սա էր։ Ինչ խոսք, պոետիկ են թվում բառերս։ Հիմա շատերը կմտածեն ստեղծագործում եմ երևի, բայց հերն էլ անիծած ինչ կմտածեն։ Հետաքրքիր է ինչ կմտածես դու։ Դու որ կարող ես լինել մի նոր պատճառ, բեկում, վերածնունդ։ Դասականներից սևակակասեր գժվել է ինչը։ Պիտի խոստովանեմ։ Ցանկացած մարդ, ով կարող է ճանաչել քեզ, կորցնել ու չգժվել։ Կարծում եմ իծնե պիտի որ գիշ ծնված լինի։ Թույլ տուր ստել մի փոքր։ Հա, ես չեմ սիրում։ Այդ կրկնվող ու թրջված բառերը իմ զգացածը բնութագրելուն քիչ է։ Քո անտաշությունն եմ սիրում։ Քո չսանձվող տեսակը, վայրի ժպիտդ, միտքդ, մոլորությունդ, ու 7 զրահով փակված, նուրբ ու խնամքով պահած քո փխրուն սիրտն եմ սիրում։ Իմ ազատեսնեմ, որն է հոգեպես ավելի ազնիվ։ Լինել քեզնից հեռու հազար կապով կապված, թե հավիտյան կողքիդ հազար խաչով խաչված։